Օգոստոսի 6-ից քաղաքացիներին հնարավորություն է տրվել ստանալ հին նմուշի անձնագիր։ Ինչով է փոփոխությունը պայմանավորված, որտեղ մինչ այս քաղաքացիները հին նմուշի անձնագիր ստանալու իրավունք չունեին, նրանք կարող են երկարացնել ժամկետը 1 անգամ 5 տարով։ Փոփոխությունը հիմնականում պայմանավորված է այն հանգամանքով, որ Հայաստանում կան որոշ խումբ անձինք, ովքեր կրոնական համոզմունքներով պայմանավորված տարիներ շարունակ չեն ցանկանում ստանալ նույնականացման քարտ եւ կենսաչապական տվյալներ պարունակող ազնագիր։ Այսինքն, չեն ցանկանում ստանալ այնպիսի փաստաթուղթ, որի համար կհանձնեն մատնահետքեր, կդրեն էլեկտրոնային ստորագրություն կամ չեն ուզում ստանալ այնպիսի փաստաթղթեր, որոնք կպարունակեն էլեկտրոնային պահոց։ Իսկ նույնականացման քարտը եւ բիոմետրիկ ազնագիրը պարունակում է էլեկտրոնային պահոց։ Նշված փաստաթղթերը չստանալով փաստացիորեն զրկվում են իրանց իրավունքները իրացնելու հնարավորությունից այնպիսի իրավահարաբերություններում, որի դեպքում պահանջվում է պարտադիր նույնականացման քարտ, անձաստող փաստաթուղթ, այսինքն կամ անձնագիր, այսինքն որոշակի անձինք 2 տարուց ավել չեն ստանում կենսաթոշակ, մի խումբ անձինք չունենալով բիոմետրիկ ազնագիր չեն կարող դուրս գալ Հայաստանի Հանրապետությունից։ Խնդիրը բարձրացվել է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում, անձինք դիմումով ներկայացել են իրանց մտահոգող հարցերը։ Մարդու իրավունքների պաշտպանը դիմումով ներկայացել է սահմանական դատարան եւ սահմանական դատարանում գործի քննության արդյունքում 2015 թվականի դեկտեմբեր ամսին կայացվել է որոշում, որով ոչ թե հակասահմանդրական է ճանաչել նույնականացման քարտերի մասին օրենքի այն դրույթը, որով պարտադիր ներկայացում էր պահանջ ստանալ բիոմետրիկ ազնագիր կամ նույնականացման քարտ, այլ հակառակը համարեց այդ նորմը, նույնականացման քարտի եւ բիոմետրիկ ազնագրի պահանջի նորմը համարեց սահմանդրական, սակայն որոշակի կատեգորիայի անձանց իրավունքները իրացնելու նպատակով պարտավորեցրեց պետական մարմնին համապատասխան միջոցներ ձեռնարկել, շրջանառության մեջ դնել անձը հաստատող փաստաթուղթ, որը չի ունենա էլեկտրոնային պահոց, որ նշված փաստաթուղթը ստանալու համար անձին չեն հանձնի նույնականացման քարտ կամ չեն հանձնի մատնահետքեր կամ էլեկտրոնային ստորագրություն։ Բնականաբար նշված փաստաթուղթը դա հին նմուշի ազնագիրն է։ Պետական մարմինը պարտավորություն կրելով սահմանական դատարանի որոշումը կատարելու նախագիծ դրեց շրջանառության մեջ, օրենքի նախագիծ ներկայացվեց ազգային ժողով եւ ազգային ժողովի կողմից ընդունվեց օգոստոսի 6-ին 2016 թվականի ուժի մեջ մտավ նշված օրենքը եւ դրանից հետո մենք տրամադրում ենք հին նմուշի ազնագիր առանց նույնականացման քարտը պարտավորեցնելու։ Այսինքն անձը կարող է գալ իր ցանկությամբ ստանալ նույնականացման քարտ, կարող է ստանալ բիոմետրիկ ազնագիր, կենսաչապական տվյալներ պարունակող ազնագիր, եթե չի ցանկանում ստանալ նշված փաստաթղթերը, կարող է ստանալ հին նմուշի ազնագիր։ Այստեղ հիմնականում խնդիրը կանգնում է նրանում նաև, որոշ անձինք բարձրացնում են այն հարցը, թե ինչի համար պետական մարմինը ժամանակին միջոցներ չկիրառեց, եթե նորմը պետք է հակասահմանդրական ճանաչվեր, ինչի համար 2014 թվականի հունվար ամսին պարտավորեցվեց քաղաքացիներին, որ դրանից հետո նորից հետդարձ կատարվեց։ Սա չի կոչվում հետդարձ, ուղղակի այս նորմով հնարավորություն ընձեռվեց, որպեսզի որոշակի կատեգորիայի անձինք, շրջանակի անձինք կարողանան ստանալ հին նմուշի ազնագիր, որով կիրացվի իրենց իրավունքը։ Ինչ վերաբերում է ժամանակին միջոցներ չձեռնարկելուն, տեղեկացնեմ ձեզ, բոլորից քաչ հայտնի է, որ Հայաստանում սահմանադրական վերահսկողության հետևյալ մեխանիզմներն են կիրառում։ Գիտենք, գոյություն ունի նախնական եւ հետագա վերահսկողություն։ Նախնական վերահսկողությունը կիրառվում է միջազգային պայմանագրերի նախագծերի առումով, այսինքն միջև միջազգային պայմանագրերը իրավասու անձանց կամ մարմինների կողմից վավերացնելը նախագծերը անցնում են սահմանական դատարանի եզրակացությամբ։ Եթե սահմանական դատարանը տալիս է դրական եզրակացություն, որ նշված միջազգային պայմանագրով նորմերը չեն հակասում սահմանադրությանը, ապա իրավասու մարմինների կողմից կամ անձանց կողմից տվյալ միջազգային պայմանագրի վավերացումը։ Իսկ օրենքի նախագծերի առումով նման վերահսկողության մեխանիզմ չի գործում, գործում է հետագա վերահսկողության մեխանիզմը։ Այսինքն օրենքի նախագիծը կառավարության կողմից միանգամից ներկայացվում է ազգային ժողովի քննարկմանը, ազգային ժողովի կողմից ընդունվում է նախագիծը եւ ստանում է օրենքի ուժ։ Հետագայում իրավակիրառ պրակտիկայում որոշակի խնդիրներ առաջանալու դեպքում այն անձին կամ իրավասու մարմինները, ովքեր իրավունք ունեն դիմել սահմանական դատարան վիճարկելու նշված օրենքի սահմանականությունը, ապա գործը քննվում է սահմանական դատարանում եւ կայացվել է որոշում։ Սա այն դեպքն է, որ անցել է նման պրոցեդուրայով եւ սահմանական դատարանի կողմից կայացվել է որոշում, եւ մենք պարտավոր ենք կատարելու սահմանական դատարանի որոշումը։ Ձեր
կարեցեց կենսաչափական անձերի ստացած անձանց հետ, նրանցից մեկը նման եզրահանգում արեց, ասաց ես ստիպված եմ եղել 25,000 դրամով գնել այդ անձնային հետ, բայց հիմա ասում է, եթե հետ արդերքը հանվելա, ինչու ինձ չեն ուզում փոխադուցել, երբ որ իրանք ստիպել են։ Փոխհատուցման խնդիր այստեղ չի կարող գնալ, քանի որ եթե անձը վճարած դիներ պետական տուրք, դա օրենքով սահմանված է եղել դրույթ եւ պետական տուրքի մասն օրենքով սահմանված է եղել դրա համապատասխան պետական տուրքի վճար։ Եթե անձը վճարած դիներ պետական տուրք եւ անձին տրամադրած չլինեինք անձնագիր, կենսաչապական տվյալներ պարունակող անձնագիր, բնականաբար անձը վնասի փոխհատուցման իրավունքով կարող էր դիմել պետական մարմին եւ հետ պահանջել իր գումարը։ Եթե տվյալ ժամանակահատվածում դրույթը պահանջ եղել այդպիսին, անձը վճարել է կենսաչապական տվյալներ պարունակող անձնագրի համար, ստացել է նշված փաստաթուղթը, ապա այստեղ խոսք անգամ գնալ չի կարող գումարը հետ վերադարձնելու առումով։ Բացի այդ, մի տեսակ որոշ անձինք կարծես բարեխիժ մոլորության մեջ են, կենսաչապական տվյալներ պարունակող անձնագիր եւ նույնականացման քարտը ունի մի շարք առավելություններ, ես բազմիցս դրանց մասին ասել եմ, եւ այս պահի դրությամբ էլ է այն պահպանում իր առավելությունները։ Եթե որոշակի անձանց իրավունքների իրացման համար մենք ուղղակի նախատեսել ենք դրույթ հին նմուշի ազնագիրը ստանալու համար, դա դեռևս չի նշանակում, որ նույնականացման քարտերի եւ կենսաչապական տվյալներ պարունակող ազնագրային համակարգ իրեն չի արտացրել, բնավ այդպեսին չի։ Օրինակներից մեկը թվեմ, հին նմուշի ազնագրում օրինակ կատարում է վավերականության վերաբերյալ նշում, այսպես ասած քաղաքացիների կլոր կնիքը, որը շատ ժամանակ նաեւ անվանում են վիզա, դա ազնագրի օտարակա պետությունում վավերականության մասին նշումն է։ Այն դեպքում, օրինակ, երբ քաղաքացին ստանալով ազնագիրը բնակվում է օտարակա այնպիսի պետությունում, որ բավականին հեռու է գտնում դիվանագիտական ծառայությունից, տեսեք ինչ է տեղի ունենում։ Երբ որ ցանկանում են ազնագիրի վավերականության ժամկետը երկարացնելու, ստիպված է լինելու կամ ազնագիրը լիազորված անձի միջոցով ուղարկելու Հայաստանի Հանրապետություն, կամ շատ ժամանակ դիմում են դիվանագիտական ծառայություն։ Այն դեպքում, երբ դիվանագիտական ծառայությունը առավել հեռու է անձի բնակության վայրից, ստիպված է լինում և ժամանակի կորուստ ունենալու քաղաքացին և սահմանված վճարի դիմաց, այնտեղ հյուպատոսական ծառայություններում օտարակա պետությունում վավերականության նշումը պետական տուրքի մասն օրենքով ավելի բարձր է, քան հին նմուշի ազնագրինը, քան Հայաստանի Հանրապետությունում, և բավականին մեծ գումար ծախսելով անձը ստիպված է լինում հին նմուշի ազնագրում կատարել օտարակա պետությունում վավերականության նշում, բայց կենսաչապական տվյալներով պարունակող ազնագրում, որը միջազգային օրենիկայի կողմից հաստատված ստանդարտ է, այդպիսի վավերականության նշումներ չեն կատարվում։ Դրանք ինչքան ժամկետով որ տրված է, իրենց վավերականության ժամկետով համարում են վավերական օտարակա պետություններում։ Նաև կան մի շարք առավելություններ, օրինակ բիոմետրիկ ազնագրերով, որպես առավել վստահելի փաստաթուղթ է օտարակա պետությունում, քան սովորական ազնագրերը, քանի որ 2001 թվականին սեպտեմբեր ամսին Ամերիկայում տեղի ունեցած տխրահարճակ դեպքից հետո, ահաբեկչությունից հետո, ուղղակիորեն միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի կողմից ընդունված բանաձև, որով պարտավորեցվեց անդամ պետություններին, որպեսզի հնարավորություններ միջոցներ ձեռնարկեն առավել պաշտպանված փաստաթղթային համակարգ անցնելու համար։ Բիոմետրիկ ազնագիրը եւ նույնականացման քարտը առավել պաշտպանված փաստաթղթային համակարգ է, քան հին նմուշի ազնագիրը, որովհետև ունի առավել լրացուցիչ հսկողության մեխանիզմներ, դա մատնահետքն է, եւ էլեկտրոնային պահոցում արկատվյալները գործնականում էլեկտրոնային պահոցը եւ բիոմետրիկ ազնագիրը կամ նույնականացման քարտը հնարավոր չի կերծել։ Կերծելու պարագայում այնտեղ կան հատուկ կոդեր, որը հնարավորություն չի տալիս նշված փաստաթուղթը դնել որպես վավերական փաստաթուղթ շրջանառության մեջ։ Նույնականացման քարտերի առումով էլ կան կրկին մի շարք առավելություններ, նախ այն հասարակ առավելությունը, որ նույնականացման քարտը ավելի հեշտ է կրել, ավելի երկար է պահպանվում, ավելի դիմասկուն է, նույնականացման քարտի վրա հանրային ծառայությունների համարանշ համարագրվում, այն դեպքում, երբ իրավասում արմների կողմից պահանջվում է հանրային ծառայությունների համարանշ, անձը ստիպված չի լինում կրկին անգամ ամեն անգամ դիմելու ազնագրային ծառայություններ, ստանալու A4 ֆորմատի թուղթ, որում ամրագրված հանրային ծառայությունների համարանիշ, եւ նշված A4 ֆորմատի վրա ամրագրված թուղթը ավելի շուտ է փչանում, պատրվում, իսկ նույնականացման քարտի վրա ամրագրվում է հանրային ծառայությունների համարանիշը։ Նույնականացման քարտում էլեկտրոնային պահոցում էլեկտրոնային ստորագրությունը ավելի վստահելի է պահպանվում, քան այլ եղանակով էլեկտրոնային ստորագրություն ստանալը։ Դասակ օրինականաձեռներեսների կողմից կամ այնպիսի անձանց կողմից,
որոնցից պահանջվում է էլեկտրոնային եղանակով հաշվետվություններ ներկայացնել, հարկային հաշվետվություններ եւ այլ հաշվետվություններ, դեպալ պարագայում համակարգչի միջոցով տանը նստած այդ հաշվետվությունը ներկայացնելու համար բնականաբար անհրաժեշտ է երկրորդ լրացուցիչ անձի նույնականացման մեխանիզմ, դա էլեկտրոնային ստորագրությունն է։ Նույնականացման քարտի միջոցով, որի հետ տրվում է հատուկ ծածկագիր, նույնականացման քարտի միջոցով ձևավորված էլեկտրոնային ստորագրությունը առավել պաշտպանված է, քան այլ եղանակով այն ստանալը։ Առավելությունների շարքը բազմաթիվ են, կարելի է թվարկել, որով հավաստվում է, որ հին նմուշի ազնագիրը եւ նկատմամբ քարտը բիոմետրիկ ազնագիրը էականորեն տարբերվում են միմյանցից։ Եթե հին նմուշի ազնագիրը փոխարեն տրվեր կենսաչափական ազնագիր, որը նույն ազնագիրը լիներ եւ նույն սակագին լիներ, բնականաբար ողոքը տեղին կլիներ։